Անցա ձեր մոտով, խոցված ձեռքերով, որ կյանք է տալիս ամեն հավատացողին։ Նայեցի, տեսա, արդյոք ինձ փնտրում եք։ Չկար մեկը, որ ինձ նկատեր։ Չկար մեկը, որ ինձ ճանաչեր։ Բոլորը զբաղված են ունայն աշխարհի պղծություններով և մարդկանցից են փնտրում կյանք ու փառք։ Շատերը ապրում են մարդկանց ասածով, այլ ոչ թե իմ խոսքով։ Տեսա շատերին, իմ զավակներին, որ բռնել են այս ունայն աշխարհի կյանքը։ Անցա նրանց կողքով, որ մխիթարեմ, օգնեմ դժվարության մեջ։ Ինձ մերժեցին և չճանաչեցին։ Շատերը կարծես Բաբելոն են կառուցում իրենց սրտերում և խստացնում են իմ խոսքի առաջ, որ ինձ զայրացնեն։ Սրտերը դարձրել են մի մութ գերեզման, դրսից զարդարված։ Շատերը իմ խոսքը չեն ընդունում, բայց ցույց են տալիս, թե հավատում են, ու կեղծ դիմակ են հագել, թե ինձ են պաշտում, բայց սրտի խորքում ինձ են մերժում։ Սրտերի մեջ լիքը նախանձ ու անմաքուր խոսքեր, չեն ուզում մաքրել սրտերը իրենց ու ինձ հայր են կոչում։ Գնում են այնտեղ, որտեղ ես չկամ, ու ինձ են փնտրում։ Մի՞թե չասեցի՝ ձեր սրտի մեջ եմ, խավարը մաքրեք ու ինձ ճանաչեք, և խոսքի մեջ ապրեք։ Ի՞նչ տուն եք սարքում առանց ինձ, ինձ եք մեծարում առանց ինձ, իմ խոսքն եք խոսում առանց ինձ։ Ո՞ւմ եք մեծարում, եթե ես չեմ լսում։ Ձեր աղոթքները ու ձեր խոսքերը ինձ են բարկացնում։ Մի՞թե իմ տունը սրբության տուն չէ։ Դուք ձեր մեղքերով իմ տուն եք գալիս, որ ես ձեր մեղքերը մաքրեմ, լվանամ։ Ապաշխարեք, դարձի եկեք, քանի դեռ ուշ չէ, որովհետև չեմ ների ու չեմ զղջա, երբ որ օրը գա։ Ժամանակն է, որ ես իմ գառներին իմ մոտ պիտ տանեմ։ Արթուն մնացեք, մինչև ես գամ։ Արթնացիր, աշխարհ, որ կործանման ես գնում ու չես վախենում։ Դու չես կարող աչքերս փակել, դու չես կարող ժամերս փոխել, իմ ժամանակը լրացել է։ Արթուն մնացեք, խոսքս կատարեք և Սուրբ Հոգին մի մարեք, այլ տեղ տվեք նրան, որ նա գործի ձեր կյանքում։ Ես կլինեմ ձեզ հետ փորձության ժամանակ, պիտի անցնեք կրակի միջով, որ փառած պսակը ժառանգեք։ Ահա ես գալիս եմ իմ հարսի ետևից, որ տանեմ պատվով երկնային տուն։ Արթուն մնացեք, անդադար աղոթեք։